Դռները փակամ, պոկելու իրավունք չունեք երեք։ Եթե ապօրինի երկիր է, ամեն ինչի իրավունք ունեք, որոշեք։ Իսկ մի տվեք ես հացը ձեր երեխեքին, մի տվեք։ Հետ էլ մտածեք։ Եթե իմանամ, որ քանի երգում ենք չեք մոտենա, քանի շուրջս չեմ փչեկը երգել։ Վերջացրեք, տղեկ։ Հենց Հարգելի հետևողներ, ինչպես տեսնում եք, եկեղեցին պաշտպանելու համար այստեղ եկող քաղաքացիների թիվը րոպեներ Ոչ մի բանը մի խոսացեք, մտեք պահեք։ Որ դուրս գան, ոչ թե քնեն։ Անց ուղղակի բազմապատկվեց։ Հավատա, դու ինչ չես կանա։ Ես այդ երկիրը բոլոր տեղերը, կառավարության շենքով, ազգային ժողովով, մայր տաճարով։ Վեհափառը հայրապետը մեր օձյան հայրապետն է, Մի թողեք։ Եթե ձեզանից 10 հոգի, գոնե 10 հոգի փոխվեն, արդեն իրանք իրանց կվերցնեն։ Մենք ազատ կամք ունենք, մենք ազատ կամք Երեխեք ջան, ձեր ցավը տանը մի արեք այդպես բան։ Ոչ մեկ ձեզ թշնամի։ Սաղը թասիբով տղեկ եք, բլակով, ամեն ինչով, արա միացեք ձեր ժողովրդին պրծեք։ Եկեք դրան գրողի ծոցն ուղարկեք, բառից բուն իմաստով, թասիբով տղամարդ է, թող մենակ գա։ Սա մի ժողովրդի մեջ ձեր հետևը չմտնի։ Թասիբով շալվար հագած տղամարդը, թող էլի մենակ գա, ձեզ չտա կռի բերանը։ Ձեզ էլ թշնամացնի ժողովրդին, ձեզ մեր ա բերել, որ դուք իրանց համար ծառայեք, ոչ թե իրան տականքի համար ծառայեք։ Ձեր երեխեքը պիտի ձեզանով հպարտանան։ Ասեցիր, համ էլ դու ես բանում։ Չեմ կարող։ Ձեր երեխեքը ձեզ տունն են սպասում, ոչ թե դրա նման տականքին պաշտպանում։ Բայց տուն մտնեն կամ պիտամա չեն իրանց ծնողքից իրանց արածների համար։ Սատանաները եկել են Ես գիտեմ։